մենը պատակն է արդարության բացայտում, որով հետև լավ է լինել արդար գործի ծառա, կան հայտնվել Ռուբեն Հարությունյանի տեսախցիկի առջև, եթերում մութանքյուր։ Երեկ պետրվայց ասերեք, այսօր է նուհանքյուր։ Ռաջպաների կանչը լսվեց Կապանի մշակութի կենտրոնից, նրանք որոշել են լուսաբանել կանանց մութանքյուրները։ Բազմից ասել են, որ կանանց զգացմունքների հետ աղ չեն ա, բայց ինչպես ասում են, ասածս պատկերացնել են պետք։ Մշակույցի Գևորգի կենտրոնը կռիվ է, շունը կերհաստական ղեկավարին չեն ճանաչում, որովհետև բանը ասել էր բերդը դտելու, ուշարձակ ուտելու մասին նա խավարձակ։ Սուտի ռեփերը, բերդից օտարվածը, չբեր բույրի չորդը ստրել, թմկար ատամնաբուժն ու բարս գիտարահարը և սարձարձակ իրը, այս ամենը դիտեք վեր հատում Բայորձը ժողովուրդ, անցած նյութից միջև ես մի նյութը լիքը փոփոխություններ ա տեղի ունեցա։ Առաջի փոփոխությունը այն ա, որ ես սկսել եմ բարբարա խոսել, որ ծզեթի ավելի հասկանալի լինի։ Ես մի նյութս ինձ արա ցիկատվա դեպի մշակույթի կենտրոն, մեր բարբարա ավասած Ղափանի կլուբը։ Ղափանի կլուբի նորանշանակ տնօրինությունը որոշալն մարտի 8-ի հետի մի հատ թայզա միջոցառման։ Հացալ է մինը հորա մորա մլայս մի հատ թայզա ինձ սկսած։ Բայց միջև այդ մարտի 8-ի միջոցառմանը անցկենալը օզում մի հատ ասացված կասի։ Ծառի տակ են պրանողի բերանը տանջ չի ընկնում, եթե բերանը պես չունի։ Ինչու՞ ոզում ասիմ, ով աշխատի նայել կուտի։ Մենք անցկենանք մարտի 8-ի միջոցառմանը։ Մարտի 8-ի միջոցառման ժամանակ մի հոգի բեմի կրիշան։ Հսած տանձու նման ճիշտ ամ կյաթուկա թխել տափե։ Եշակ ցնակի ինչ, ոմն երկիշլ է, անունա Ինգա։ Կպկպորած վերևան վերլակյալիս ներքև։ Մարտիկ ներքևան վերևան քյունիկ վերևան ներքև ակյալիս։ Ժորժա, մի փոքր խոսենք մարտի 8-ի կապված միջոցառման մասին։ Միջոցառման օրը հետաքրիր էր, ում հարցում է բոլորի գլուխը պատտվում էր։ Կարծես թե մշակույթի կենտրոնը բոլորը հղի էր, բայց վերջում պարզվեց, որ բեմն էին անընդհատ պատտում։ Բոլորի մոտ գլխապտույտ էր առաջացել։ Շատ խառը իրավիճակ էր առաջացել բեմում։ Մեկը երկնքից էր իջնում ներքև, մի աղջիկ բալկոնից էր երկում, չգիտես որտեղից էին գտել Պաբլո Իխինյոյեր, Իխինյո Պաբլոին, 4 կնանիքի հետ բերել բեմում կանգնացրել, ծաղրացու, չգիտես ինչ մի կերպար, ճղած զոնցիկ, մի խառը իրավիճակ։ Բարի երեկո, եթերում եղանակի չտեսությունն է։ Երեկ կապանում սպասում էր առանց տեղումների եղանակ։ Երեկվա բուքը ձիան դալարում է լեռներում։ Այն նաև նկատվեց Կապանի մշակույթի կենտրոնի դալիճում։ Աշուն է, անձրև, ստվերներն անձև դողում են դանդաղ, պահ, միա պաղաղ, անձրև ու անձրև։ Սարերի հովին մեռնեմ, հովին մեռնեմ, հովին մեռնեմ։ Այսօր մի րոպե տեղումներ չեն լինելու, սպասվում է արևոտ եղանակ։ Իմ հոգու համար չկա արշալույս, աշուն է, անձրև։ Դե ինչ, այս լավատեսական նոտայով շարունակենք մեր գարնանային դրամատրության ողողված եթերը։ Ահա այսպիսի զավեշտալի դեպք Կապանում։ Եվ վերջում, հիշեցնեմ, որ մեզ կարող եք զանգարել օրվա ցանկացած պահի, բացի 2-ից կիրակի օրերին։ Երկով զորանակ, այլ ոչ թե բեմ պտտելով։ Կհանդիպենք։